Դե ինչ ասում։ Շնորհակալություն։ Վաղ Ալեքսանյան, համեցեք։ Շնորհակալություն, թույլ տվեք հարց ուղղել կառավարությանը։ Սկսեմ Արթուր Ղազինյանի, պատգամավոր Արթուր Ղազինյանի խոսքերի մեջբերմամբ։ Ասում է, հաշվի առել եք, որ կարող են աշխարհակահաղական մեծ նշանակություն ունի, հատկապես թուրքական աշխարհի համար։ Հաշվի առել եք, որ գուցե լինի ինչ-որ մի իրավիճակ, որ այլևս հնարավոր չլինի բանացել, ճնշումը այդքան մեծ լինի, որ դուք պատրաստ չլինեք բանակցել, և պատրաստ եք արդյոք հրաժարական տալ և թույլ չտալ, որպեսի պատերազմ սկսի։ Եկին Խամոյանն իր հերթին ավելացնում է, ուրիշ թեմայով արդեն, ասում է, մեր առաջնորդը լիներ, պատերազմ չէր լինի։ Ես այստեղ մի շատ հստակ հարց ունեմ, ինչ եք կարծում, որ երկրի շահերն են ներկայացնում պարոն Ղազինյանը և Տիկին Խամոյանը, եթե հայտարարում են, որ կարող է լինել աշխարհակահաղական ինչ-որ մի իրավիճակ, երբ իրենց բարերով ասած թուրքական աշխարհը կարող է չհարցակվել Հայաստանի վրա, պայմանավորված նրանով, թե ով է կամ ով չէ Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Գրավոր։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, խնդրեմ։ Շնորհակալ եմ պարոն Ալեքսանյան հարցի համար։ Կարծում եմ հենց ձեր մեջբերումը արդեն իրա մասին խոսում է։ Որովհետև տեսեք, հարտեր կան, որոնք խաղարկվում են դրսից և ներսից։ Ես ակնհայտ է, և մենք դա բոլորս տեսնում ենք։ Հիմա ես չգիտեմ իրանցից, ես դրա համար եմ ասում, ես չգիտեմ այդ պրոցեսի մասնակիցների քանի տոկոսը գիտի ինքը ինչ է անում, և քանի տոկոսը չգիտի, թե ինքը ինչ է անում։ Բայց այն, որ մենք պետք է շատ զգոն լինենք, և նաև չտրվենք սադրանքների, էդ էլ ակնհայտ է, և այո, տարածաշրջանի խաղաղությունը և կայունությունը, այդտեղ մի հատ նյուանս էլ կան, տարածաշրջանի խաղաղությունը և կայունությունը մեզ համար պետք է լինի նպատակ, որին հեշտ չի հասնել։ Եվ այնպես չի, որ մենք ասում ենք խաղաղ զարգացման դարաշրջան ենք հայտարարում, այնպես չի, որ այսպես մի գործողությամբ այդ խաղաղ զարգացման դարաշրջանը պետք է ստեղծվի։ Մենք միասին այդ պատասխանատվությունը պիտի գնանք, և այո, նաև հանրության հետ պետք է գուցե այդ քննադատությունը ամենաօբյեկտիվն է, որ մենք հանրային կոմունիկացիայում գուցե այնքան ակտիվ չենք, ինչքան պետք է լինենք, բայց մյուս կողմից էլ, քանի որ իրավիճակը շատ զգայուն է, այդտեղ առաջին հերթին առաջնորդվում ենք չվնասելու սկզբունքով։ Արձագանք։ Շնորհակալություն, ես նաև առիթից օգտվելով տեղեկացնեմ, որ պարոն Մինասյանը, որ խոսում էր ինչ-որ գործի մասին, դա կապված է իմ ու պարոն Քոչյանի հայտարարությունների հետ, նմանատիպ։ Պարոն Արծվիկ Մինասյանը խնդրել էր, որպեսի քնչականը կամ դատախազությունը ինչ-որ գործ սկսի մեր հայտարարությունների մասով, ես էլ առիթից օգտվելով կխնդրեմ գործով զբաղվող համապատասխան պետական պաշտոնյային պարոն Ղազինյանի և Տիկին Խամոյանի այսօրվա հայտարարությունները կցել գործին։ Շնորհակալություն։ Բայց ես ուրիշ բան եմ ուզում, ուղղակի ձեր հարցի հետ կապ չունի, տեսեք, արդեն երկար ժամանակ մենք խորհրդարանական հարցու պատասխանների ժամանակ բան ենք անում, այսպիսի մի ֆենոմենի հետ ենք առերեսվում, երբ որ նախորդ շրջանում ընդդիմությունը մի շարք թեզեր է զարգացնում, հետո երբ որ գալիս է հարցու պատասխանի ժամանակը, երբ որ կա կառավարություն այստեղ է և կա հնարավորություն ուղիղ այդ թեզերը դնել սեղանի վրա, և այդ թեզերի 90%-ը ուղղակի չի հնչեցվում։ Հատուկ նպատակով, որովհետև իրենք էլ գիտեն, որ դրանք համապատասխան արձագանքը կլինի, և իրենց այդ դավադրությունների մասին թեզերը կթուլանան։ Օրինակ ես այսօր սպասում էի, որ նախորդ երեք կարծեմ շատ մեծ աղմուկ էր, 2019 թվականի նոր առաջարկներ բանակցային ներկայացվել են, թե չեն ներկայացվել։
Ոչ, չեք ելույթ են ունենում, ասում են, մենք գիտենք, բայց չեն հարցնում, տենց բան եղել է, թե տենց բան չի եղել։ Եվ այսպես շարունակ։ Եվ նաև այս է պատճառը, որովհետև այս քննարկումների ընթացքում չուզենալով էլ մենք այո ստիպված կլինենք մի շարք ավելի մանրամասն տեղեկություն բացել, որից ակնհայտ կլինի ընդդիմության պնդումների մերկապարանոց լինելը։ Մի բան է ընդդիմության պնդումներից ճշմարիտ, որ իհարկե շատ դժվար և զգայուն ժամանակներ են, բայց դա մենք ինքներս ենք հայտարարել և այս դժվար ժամանակներում մեզ պետք է շատ ամուր նյարդեր, հավասարակշռվածություն, որպեսզի մենք կարողանանք մեր երկիրը առաջնորդել, այո, դեպի խաղաղ զարգացման դարաշրջան։ Շնորհակալ եմ։ Սերգեյ Բագրատյան, անում եք։ Եվ վերջին հարցը, ռիպսի